Vaj. Nakt dëbrocakan sharadrutyan masin. Gidek hozhort chi moratsel 20-tvin inchor sharadrutyun 3-tok 4-tok grelov ontser kochum Hayastani mojakhne zhovovurtha entanikhe millionavor dramner tsakhsetsin karpen Hyusisayin Koreyayi nor arashnortse ambogh Hayastana patelein այդ 3%-ով։ Հա, մի հատ էլ էլ էլի բանաստեղծություն կար ոգևորված, չեմ հիշում, դրա համար թղթից եմ կարդում։ Տիգրանի քաղաքի լանջերից հորիզոնը ծփում անսահման, դարերած մենք այստեղ ենք նորից, մենք կանգնած ենք հերվին հանդիման։ Իմիջիալոց, որ պատկերացնեք պատերազմում երկրի քաղաքական ղեկավարությունը ոնց է կառավարում, սեպտեմբերի 27-ին պատերազմի սկսվելուց 2-3 ժամ հետո այս բանաստեղծությունը Նիկոլ Փաշինյանը բանը գործը թողած Facebook-յան իր էջումը հրապարակում, դեռ ավելի հրապարակում է տեխնիկայի տեղաշարժի վիդեո, երբ որ պաշտպանության նախարարությունն ու Արթուր Հովանիսյանը թախանձագիր քաղաքացիներին խնդրում էին ռազմական գաղտնիք չհրապարակել։ Այդ վերացավ։ Հիմա հարցս Նիկոլ Փաշինյանին, այն Ստեփան Ակերտուն, որ այս բանաստեղծությունը կարդում էիք սեպտեմբեր 27-ին, որ հրապարակում էիք Տիգրանի քաղաքի լանջերից, պատկերացնում եք, որ էտի հայրենիքն է ձեր։ Ոնց որ ժամանակին Ալեն Սիմոնյանն ու Սուրեն Պապիկյանը աղդամն էին իրենց հայրենիքը համարում, թե այն ժամանակ մտածում եք գալու է մի օր, որ հայրենիք եւ պետություն հակադրելու է իրար գաղափարները, դրան հետո ավելի մանրամասն կանդրադառնա։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հարցի համար։ Իմիջիայլոց ձեր նշած երկտողը եւ կարգախոսը իր արդիականությունը չի կորցրել, Հայաստանի մոջախն է, ժողովրդում ընտանիքն է եւ կարծում եմ ընդհակառակը ժամանակի հետ նաեւ հիմնավորել է եւ ապացուցել է իրեն, հենց թեկուս այն տրամաբանությամբ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իրենց ընկալումներում եւ ընկալումների մեջ տեղի ունեցող նույնիսկ փոփոխություններում շատ սինխրոն են եւ հայրենիքի եւ պետության մասին ամենևին էլ հայրենիքը պետությանը չի հակադրվում եւ երբ որ հայրենիքը փորձում ենք հակադրել պետությանը, ոչ հայրենիք ենք ունենում, ոչ էլ պետություն։ Իսկ հայրենիք ունենում ենք այն ժամանակ, երբ որ հասկանում ենք, որ հայրենիքը պետությունն է։ Հիմա դուք կարող եք ասել նոր հասկացակ կամ այն ժամանակ չենք հասկանում։ Այո, Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է եւ այս բազմաթիվ դրվագներով ճշգրիտ արտահայտվում են եւ շարունակում են արտահայտվել մեր հոգեբանության, մտածողության, պատմության, ապագայի մասին մեր պատկերացումներում առկա հակասություններ եւ հակադրությունները եւ Հայաստանի Հանրապետության կառավարության պարտքն է այդ հակասությունների եւ հակադրությունների հետ առերեսվել եւ այդ հակասությունները եւ հակադրությունները կառավարել, ինչը եւ Հայաստանի Հանրապետությունը կառավարությունը ժողովրդի տված մանդատով անում է։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Օջախը ատամներով պաշտպանում են, որ օջախից մի սանտիմետր չկորի։ Ընտանիքի անդամների վրա էլ ոստիկանական դուբինկաներ չեն բարձրացնում։ Իմիջիայլոց դասխեքի մասին։ Ես չեմ ուզում վիրավորեմ ձեր դասխեքին կամ հայոց լեզվի գրականության ուսուցչին, բայց որ դպրոցում Հովհաննես Շիրազի որն է բաբոմ մեր հայրենիք լավ սովորածած լինեին, հայրենիքն ու պետությունը չէիք հակադրի, Արարատն ու Արագածը չէիք հակադրի եւ խուսանապելով չէիք փորձի հայրենիքը, մինչեւ հիմա էլ հստակ չեղա, հիմա 29,800 քառակուսի կիլոմետրն է, թե ժամանակի 16-ին կարծեմ Նիկոլ Փաշինյանի գրած Տիգրանի կառուցած քաղաքն էլ է հայրենիքը։ Ես ձեզ կարող եմ ասել մի բան, որը դուք չեք կարող հերքել երբեք։ Ես մի երկրի վարչապետ եմ, որի ամենաբարձր գագաթը Արագած լեռն է,
որի բարձրությունը 4090 մետր է։ Ոչ դուք, ոչ որևէ ուրիշ մեկը չի կարող դա հերքել։ Որևէ մեկը կարող է ավելի մեծ զգացումներ ունենալ, օրինակ աշխարհի ամենաբարձր լեռան, ամենաբարձր գագաթի Ջոմոլունգմայի նկատմամբ, որի բարձրությունը 8848 է, եւ որևէ մեկին մենք չենք կարող սահմանափակել, բայց Հայաստանի Հանրապետության կառավարության իրավազորությունը տարածվում է 4090-ի վրա, այսինքն դա է մեր ամենաբարձր գագաթը մեր երկրի տարածքում եղած։ Իսկ տեղից խոսելու իրավունք կա, ներողություն եմ խնդրում։ Դե մերանք ձեզ կանչելու, զրույցով տենց էլ չեկաք այդ զրույցին, ես 2-3 տարի ազ կանչում ենք զրույցին։